Բարև բոլորին, ես ու Արտաշեսս վաղ առավոտից որոշեցինք խաղալ այս հետաքրքիր խաղը, որը մեզ ուղարկել էր Մարիաննան ԱՄՆ-ից, եթե կհիշեք, այստեղ թվերն են, փազլների տեսքով, եւ մենք այս բոլորը քանդել ենք, որպեսզի միասին սկսենք հետ հավաքել։ Իսկ ձեզ մաղթենք բարի դիտում։ Կասես բարի դիտում։ Բարի դիտում։ Բարի դիտում։ Okay. Խնդրեմ, ես ու իմ տղուկը շատ մեծ հետաքրքրությամբ խաղացինք, հաշվեցինք բոլոր առարկաները, գտանք համապատասխանող թվերը եւ մեծ բավականություն ստացանք։ Մարիանան մեզ ուղարկել է նաեւ այս խաղի տառերի տարբերակը, բայց անգլերեն են տառերը։ Հիմա կբերեմ փորձենք մի քիչ դրանով զբաղվել։ Գունավոր է, այդ այն շատ դուր գալիս, որ իսկապես շատ գունավոր են։ Մամ, դարի շատ ապարելայ։ Էլի բերեմ։ Լավ, տեսեք ոնց է ուզում խաղա։ Այո, բերել ենք թվերը, այստեղ է, ասում եմ թվերը տառերը, որը պակաս հետաքրքիր չէ եւ մենք հիմա կանցնենք սրա ուսումնասիրությանը։ Արտաշեսը անցավ արդեն puzzle-ը քանդելուն։ Տեսեք ինչ գունավոր են նկարները, մեկը մեկից սիրուն է։ Եվ որ ուղղակի ես մեծագույն հաճույքով եմ խաղում, ուր մնաց թե երեխան։ Սա ի՞նչ է։ Մալոզանա։ Անգլերեն ice cream։ Մինուզա։ Ջանը։ Մեդուզա։ Մեդուզա, հա։ Դե հիմա հերթով պիտի սովորենք ու հետ հավաքենք։ Իսկ սա տառերն են անգլերենի։ Մենք միասին կսովորենք հիմա։ Տեսեք ինչ գեղեցիկ ծաղիկներ են ուղարկել Սուսիկս։ Եվ իմ համակարգիչն է եկել, պատկերացնում եք, մի հատ ցելի ուրախությունների շարք։ Շատ ոգևորված եմ եւ շատ ուրախ։ Բարևում եմ բոլորին, այսօր որոշել եմ սարքել սմբուկով հետարքիր ուտեստ։ Ինչքան ժամանակագլխիս մեջ պտտվում էր այդ ուտեստը, այսինքն տեսքը պատկերացնում եմ, բայց ոնց սարքեմ, այդ չէի գլխի ընկնում, հիմա որոշել եմ իմպրովիզ անեմ, տեսա մաքրել եմ այս բոչերը, հեսա կլվանամ, կկեղևազերծեմ, բայց դե սկզբում պետք է անենք սոխառածը, բնականաբար, տոմատով։ Խորեն։ Բաբարեն։ Որ փուլում եք։ Աջան։ Որ փուլում եք։ Բաբարեն։ Պամիդորների վրա երմանջի եմ լցնում, որ Պամիդորով ձվալ։ Հա, որ հեշտ կլպ։ հեշտ կլպվի։ Հեսա ձունը արդեն հարած է, անսովոր է լավ է չանք, որովհետև փոքրի մեջ այսքանը չի տեղավորվում, շատ եմ առել։ Գուցե այսքանը չանենք։ Դե սկզբից կկեղևազերծեմ բնականաբար, որտեղ եթե սոխառածը արագ կվառվի, կպատրաստեմ, կկտրատեմ, հետո սոխառածը հենց լինի, ուզում սոխներ շատ անեմ։ Հա։ Դրանք ինչ իմպրովիզացիա մտածել խորենը ես։ Ասում դիբար է ավելացնում։ Հա, ավելացնում, համով կլինի։ Ուզում եմ ապուկ կոնսիստենցիա ստանալ։ Խավիարը նման մի բան ես ուզում ստանալ։ Սենց ավելի շատ նենց բան, որ սառը համով։ Ես շատ սիրում եմ այդ սառը համով։ Ընթացքը կտեղեկացնեմ, ուրիշ բաղադրիչներ էլ պետք է ավելացնեմ, երկու, ընթացքում, ասեմ կարևորը օպերատոր ունեմ։ Հա, ես եկա օգնության։ Դե Աննայի ղադրի իմացա, փորձեցի մենակ նկարել, զգացի ինչ դժվար է, որ համ անում ես, համ նկարում ես։ Ոստեց տարիներ շարունակ։ Որ մինչև ինքդ չես փորձում, չես հասկանա ասելով։ Բան։ Հա, հետո։ Շնորհակալություն սիրելի։ Այստեղ process-ներ ա գնում, բադրջանակլպի process-ներն ա։ Սիթի տոպրակները դեռևս չենք տեղավորել ու խանութից քիչ առաջ ա եկել խորենը, իսկ Արտաշես ձայները, այս կետի ձայները հանում ա նրա համար, որովհետև ուզում է փիլեսոփը հանել, թույլ չտա։ Արտաշես։ Մի հատ մարդանման ձայներ հանի։ Մաուգլիի ձայներն ա։ Լրիվ Մաուգլի է։ Ոնց անցանում։ Լավ։ Որ այսքանը շատ այն կարծիքով, ինչ կասես։ Իսկ մա չենք ուտի այսքան։ Չգիտեմ։
Եթե ուտենք, ելի կստարքենք ավելի լավ է, քան Ինչ բան մի անեմ։ 2-3 հատ թող, հետո աջապ սանդալ կսարքեմ մի քանի օրից, եթե զգամ։ Հա։ Հա, որտեվ ինձ թվում է շատ է։ Ես քիչ բան չեմ կարում, էլի առնեմ խասյաթա։ Այո, այո։ Բոլբոլ եմ սիրում։ Բոլբոլեց տնից է, ասեին մեր տատիկ Մամաս պատիկները։ է միշտ ինձ ասել, հա։ Հիմա քանի հատ։ Մի րոպե մտածեմ։ Իսկ լսես 2 հատ էլ կանես։ 5 հատ, Հա, ծումա հերիքա։ ինձ էլ է թվում։ Տեսեք ինչ լոլիկով ձվածեղ պատրաստեց Խորենս ինձ համար։ Այ, Աննան քիչ-քիչ արդեն անաշխատունակ է դառնում եւ շատ ծույլ չասեմ։ Ուղղակի ֆիզիկապես չեմ կարողանում կանգնել։ Այսօր բանկում գործ ունեի կարճ, երևի 5 րոպեով եմ իջել բանկ եկել։ Դուք որ իմ վիդեոը տեսնեիք, ոնց որ մարաթոնյան վազքի մասնակցած ունեի, այդքան հոգնած ու սաղ տեղերս ցավում էր։ Դրա համար իմ ամուսինը ինձ օգնում է հաղթահարել այս դժվար փուլը, չէ՞։ Դե բա ընտանիքը է դա, պիտի իրար օգնելով ապրեն բոլորը։ Այո։ Կինը տղամարդուն, տղամարդը կնոջը, նայած ինչ սիտուացիայի պիտի հարմարվեն։ Էսա։ Խորենը սկսել է process-ը, այստեղ կտրատեց ու արդեն կարտուկայի մեջ արեցել սոխը, ես արևի հետ էի խոսում հեռախոսով, դրա համար չնկարեցի։ Տախտակը դրված է, այստեղ բիբար բադրջանն է, պիտի անցնի իր գործին։ Ամեն ինչը պիտի մանր կտրատի։ Խորես դու պատմի, չնայած ամեն ինչ երևում է։ Ստեղ էս մի բադրջանն ընդամենը, ստեղ դե բիբարն է, սոխառած արդեն լինում է։ Տոմատի հետ։ Մի սոխ եմ արել, մանր կտրատած ու տոմատ։ Ձեթ, բնականաբար։ Հիմա սոխառածը լինի ես երևում է մանր եմ շատ կտրել։ Տեսնենք զադում կաս կստացվի։ Ու հետո այս 4 բադրջանն էլ կտրենք, Այո։ ուղարկենք, հետո մնացածը։ Այստեղ մեր սոխառածն է, տոմատը բավականին առատ է լցված։ Խորենը հենց այդպես մտահղացում է այդպես է, որ տոմատը շատ պիտի լինի։ Եվ հիմա սոխը մի քիչ տապակվի ու ավելացնում ենք մնացած զանգվածը։ Բիբարն էլ հայտնվեց այստեղ, ինչպես տեսնում եք, որոշեց մի քիչ էլ բիբարը տապակել առանձին, նոր արդեն բադրջանը։ Հոտն նենց անմահական, աչեք պատկերացնում։ Ահա եւ Խորենի իզաբլիցենիայի արդյունքը ստացվեց կիսա խավիար, կիսա աջապ սանդալային վիճակ, ավելի շատ խավիարը հիշացնում իր տեսքը։ Եթե մի հատ էլ լղջեինք, հա, կամ բլենդ անենք, լրիվ խավիար կստացվեր։ Ուրեմն բադրջանը երբ որ տապակվեց, ավելացրել է սխտոր, կանաչեղեն եւ վերջ, դե բնականաբար աղ։ Իմ ուզած բանը չստացվեց, ինչ որ ես։ Հա, դու ուրիշ բծև էի։ Ես լրիվ ուրիշ ձև էի պատկերացնում։ Դե ես քեզ ասեցի, որ եթե շոքե խաչես, նման առնելու աջապ սանդալին։ Ես ալ կարմիր գույնի էի պատկերացնում։ Այնքը ուզում եք ինչ որ տոմատային բան ստացնա, հա, ինչ որ։ Բայց ոչինչ, ես վստահ եմ, որ համով է, որովհետև հոտը շատ համով է։ Որոշեցի գոնե 2 վայրկյան կադրում երևան, որովհետև հասկացա, որ վլոգում առհասարակ չեմ երևացել այսօրվա, ուղղակի տեսքս ընդհանրապես ինձ դուր չի գալիս, անկեղծ ասեմ։ Դրա համար կադրում երևալու ցանկությունս մինիմալ է։ Մի տեսակ վերջերս իմ արտացոլանքը հայրու մեջ դուրս չի գալիս։ Բացի այն, որ մազերս եմ ուղղակի այսպես մի բան անում, որովհետև շոկ է, նաև դեմքս կարծես մի տեսակ հոգնած լինի, թե ինչ լինի, չգիտեմ։ Ինձ դուր չեմ գալիս։ Դրա համար մի քիչ ավելի քիչ եմ երևում, բայց ոչինչ ժամանակավոր է։ Մենջայլից Խորենը այսօր կոճապղպեղա գնել, որպեսզի օգտագործի, մեկ շմրսածություն կա, ազատվի դրանից։ Եվ հիմա պատրաստվում է գնալ խանութ Խորենը, ինչպես նաև բանկոմատի հետ կապված գործ կա, դրա համար է ուզում իջնի։ Իրես Արտաշեսից հետ ինչ-որ մի բանով կզբաղվում ես ընթացքում։ Էս 300 դետալ է։ Ահա։ Տեսնենք։
Նա պետք է Արտաշեսի համար ընտրեմ խաղալիք։ Խանութի համար հարցնում եք, մի հատ հեսա դրսից է կնկարեմ։ Տեսնենք ինչ ենք ընտրում հարմար։ Այստեղ սեն զարգացնող խաղեր են հիմնականում։ Ինչ այլոց ասեմ, որ այս խանութի գները բավական մատչելի են մյուս տեղերի համեմատ։ Սենց բաներ շատ ունեցե փչացրել է, այս բաներից սենց փայտի բաներ են հավաքելու, այս աղջիկների բաժինն է, շատ մեծ բավական։ Սա Արտաշեսի արևի մեծն է։ Այս է տղաների մասն է։ Հետևն էլ կա, մեծ է բավական խանութը, ընտրությունը մեծ է։ Ու այս մասում էլ սենց լեգոյա տիպ ուրեն բաներ են։ Մամն մանտրեմ, ամենադժվարը էտ է։ Ու ստեղ էլ սա։ Մանկական, լրիվ մանկական բաժինը, ստեղ էլ էլի տղաների խաղալիքներ են, այս էի նայում, ես խալկը, այնորն էլ եմ տեսել, շատ ինձ հետարքրել է, ու նաև սրա Բեթմենը կա, հենա, ու հետև ով է, այս ռաունը մոռացել եմ այ ոնց է, բայց հետարքիր կոմպլեկտներ են, սպասածիլներն են Marvel-ի։ Ու ստեղ փափուկ խաղալիքներ են։ Ահա։ Սենց։ Մի խոսքով մեծ ընտրություն կա, հսկայական ու գները շատ հարմար են մյուս տեղերի համեմատ։ Ընտրեմ, հետո ցույց կտամ։ Ուրեմն Baby Booyah կոչվում խանութը, այս սենց խաղալիքներ, Կոմիտասի City հենց դիմացն է գտնվում։ Ուրեմն ես գնեցի, սենց այնտեղ աշխատակցություն ուզում էր դներ, էլեմենտներ, բայց ասի ես կդնեմ, ուրեմն ավտոյա ու հետնել կոնստրուկտորը։ Ես վենտիլատորը անջատեմ, որովհետև ձենը այն օրը կադրում խանգարել էր, ես լսեցի մոնտաժի վաղտ։ Ուրեմն 3A2 էլեմենտ է գնում, սա ինչ ասա։ Որ ձեներ է հանում ստեղից, ես ստեղ վակի մաքրել եմ, ես բազա սենց չեր, բժշկական սպիրտը փչացրես, բայց ոչինչ։ Բարև նստի, որ կադրում երկուսը տեղավորվեք։ Իր ակերը այս կողմի, ոնց որ տեսնում եք, չկան։ Ու բակավոյ հայլին չկա, այս կողքի, ինչպես նաև այս մասն է։ Սրանք սաղ պետք է ամրացնենք։ Ու կլինի կքանդել այս ակերը, հավաքել, ստեղ էսա կարելի հանել, էսա ստեղից էլ կա։ Ինչա կան խաղալիքը։ Շուրուլ մի րոպե, ասեմ։ Made in China, չինական։ Ասա այդ ինչ հարց տվեցիր դու։ Հա, չինական է։ Մի խոսքով Արտաշեսի սիրած աննա էսա, սենց ռազվարնոյնն է, սենց Բադնայք հետաքրքրված դեմքը։ հետաքրքրված է, սենց երկու կողմանի, ֆիգուրնի ու ուղիղ
ոնց են ասում, պտուտակական, կամա պտուտակ, պատվով կամոբժան։ Так, ու մի խոսքով։ Եվ հավաքենք արդյունքը տեսնենք։ Հավաքենք, հեսա արդյունքը ցույց տանք։ Արտաշես էստեղ ակտիվ ձգման process-ների մեջ, հա։ Всё, լավ։ Հիմա ինչ մնաց մեզ, այս անիվը, Ակալիսո աննա կալիսո ու մյուս կալիսոն վերջի։ Մանալա Да, конечно, можно. То есть քո համար եմ ավել, Вот так? Հեսա բայց էլեմենտները։ Ինձ սմիշլյոննի է, ես օրինակ չէի ֆայմել։ Որ այդ մասով Որ այդ անես։ մասով ավելի հեշտ է։ Բա ինքն ասում եմ, չէ, Մուրադ պապիկի թորն է։ Մուրադ պապիկի։ Պապաս ավտոմեխանիկ էր, մասնագիտությամբ, բավականին Սիրում է այս բաները։ լավ էր գլուխանում այդ մեքենա սարքելու գործից։ Ինքն էլ գեներով փոխանցվել է։ Ու այստեղ պետքա Մատը ինչ ա եղել, վնասել է աչքիս մատը, անդադ բերանն ա տա։ արտարիկանները ածսեկն եմ ուզում գտնեմ, իսկ թումա սրա մեջ է Այս ածսեկը։ սված ոչի։ Հլտուր, նա տես պապան քանդի, տեսնենք բատարենի ածսեկը ստեղ է։ Իրենց լավ են իրանք հերու տղա միշտ խաղում, ես էլ եմ սիրում ես քանդել հավաքել գործերը ճիշտն ասած։ Спасибо. Ներվերս հանգստանում։ Որիկը սիրով է միշտ իրա, այդ լեգո հավաքել, փազլ հավաքել, ինչ որ մեխանիկական բաներից գլուխ անել, չգիտեմ, թեկուզ տանը ինչ որ գործեր, հա, երբ որ լինում են, ինքնի սիրով ան։ Էմիջայլոց, Խորենը եւ Արտաշյանը այս երկու օրը կամ այսօր կամ վաղը պիտի գնան երեխայի մահճակալը գնելու։ Այստեղ արդեն ուրիշ ածվող կա, այս իմ նաբուրը վերեմ։ Մինչև Խորենն ու Արտաշեսը հավաքում են, մի երկու բերան այդ օրորոցի հետ կապված ասեմ, դուք հիշում եք, որ ասել էի, որ ես ու քույրս պիտի գնանք, բայց քանի որ ես արդեն ի վիճակի չեմ լինում տնից դուրս գալ, իմ ֆիզիկական վիճակը այդքան էլ բարվոք չի դուրս գալու համար, Փեսաս ուղակի գումարը փոխանցել է մեր հաշվին ու Արտաշյանը ու Խորենը կգնան ընտրելու, դա կլինի իմ քրոջ եւ իր ամուսնու կողմից նվեր իրենց ինչ ասեմ։ Ուզում եմ ասել Զարմիկին հասկացա որ Զարմիկը չի։ Քրոջս համար իմ երեխան, ոչ Զարմիկ։ Մի խոսքով։ Իրենց կողմից դա կլինի շատ հաճելի ու կարևոր նվեր։ Խորենը կփորձի ինձ թվում է այնտեղից ինչ որ բան նկարել ձեզ համար։ Ես էլ եմ արդեն բլոգեր։ Արդեն բլոգեր է դարձել։ Ուղղակի Խորենը շատերը հարցնում են, այդ ո՞նց է որ չէր նկարվում, նկարվեց։ Խորենը բաժերշկա է անում։ Եթե հիշենք, ես միշտ ասում եմ, որ հարցնում էին հետևորդները, մեր ասում էին Խորեն ինչի չես ուզում, ես ասում եի կարող եմ մի օր գա ուզեմ Երևան։ Ուղղակի այս շրջանում, որ ես այսպես մի տեսակ անզոր եմ, անաշխատունակ եմ, Խորենը փորձում է ինձ հոգեբանորեն օգնել, աջակցել ինչով կարող է, որ ես ինձ պես անպետք չզգամ կամ որ ալիքը չթողնեմ, ինչը իմ համար շատ կարևոր է իհարկե ու շատ գնահատելի։ Այդպես, դրա համար Խորենը երբ որ գնա, չգիտեմ, Արգավանդ են գնալու, մեկ էլ Երևան տոնավաճառ, հա, խոշ։ Երևի, տեսնենք հլը։ Այնտեղից ինձ թվում է կնկարի։ Մի հատ ստոպ կտակ, մի վայրկյանով խոսքը Եվ ուրեմն ուրբաթ օրը պիտի գնամ պոլիկլինիկա։ Այնտեղից հետո ուզում եմ Խորենի հետ գնալ Ռեոմոլ, քանի որ մեքենայով ենք լինելու։ Սուսիկն Արտաշյանը երեխայի հետ դրսում կզբոսնեն, ես ու Խորենը կգնանք ու մի քանի պակաս բաներ ունենք, որ պիտի առնենք երեխայի համար, ու այդքանով ինձ թվում է մենք կավարտենք մեր պատրաստությունները կարծում եմ, չէ՞ խոր։ Այդպիսի բաներ ուզեցի ձեզ տեղյակ պահեմ, այդ ընթացքում ակտիվ հավաքում են իրենք, ակտիվ, հիմա հավաքեն արդյունքը ցույց տամ ու վլոգը ավարտեմ, որ մոնտաժեմ ձեզ համար, քանի որ մեր ռեժիմը այնպես է, որ մեր գիշերային քունը երեկոյան 6-ին 7-ին է լինում, ես արդեն չեմ կարող նախկին ռեժիմով գցել 11-12-ին, ես քնած եմ լինում։ Անդրան, այս է ձգենք նկարի։ Հա,
Դրա համար ես կուզել եմ հիմա մինչև քնելս մոնտաժեմ ու տեղադրեմ ձեզ համար։ Սիրուն եք նաև ու կադրում իրար հետ։ Դա Всё. դա տապաշինի մաշինը։ Վաու։ Մաշինա, ու ցած ձայնային բան ունի։ Ինչ հավեսի երաժշտություն է։ Ինքը համի գրավոյա, կարելի է խաղալ, համ։ Եվ իր գինը չասեցինք մենք խոր։ Խանութում չգիտեմ ասել ես։ Գինը Ամը բարի ֆալի։ 4.500։ 4.500։ Մատի դու անա ֆալա։ Այս կասպայս քո։ Իսկ դու մայս հենց դնում ես իրա վրա ու ինչ որ բաներ ես տեղափոխում, իբր թե բեռներ ես տեղափոխում, էլի։ Չէ, բայց իրան կարելի է կիրառել։ Չէ, հաստատ։ Այսինքն համը դատարկ չի լինի մեքենա։ Կարա իրա փոքր ավտոները ստեղ շահի։ Մեր խոսքով ինձ թվում է իրա ֆանտազիան, տես ոնց է։ Իրա ֆանտազիան ունեցար։ իրան նայ մի հատ հայացքը խնդրում եմ, լարված գործ ունես։ Սիրում է։ Դե եկեք ասենք պակա բոլորին, Ատաբոլեն։ բոլորին։ Ասեմ պակա։ Ասա։ Պակա բոլորին։ Պակա բոլորին, ժողովուրդ ջան, մնացեք բարով եւ խաղաղությամբ։